Հիվանդանոցում գտնվում է 988 հիվանդ, որոնցից 796-ը երեխաներ են։ Հոսպիտալացվածների կեսը 422-ը թոքաբորբով են, որից 213-ը երեխաներ։ Սուր շնչառական վարակներով և թոքաբորբով հոսպիտալացվել է 114 հղի։ Վերակենդանացման բաժանմունքներում բուժում է ստանում 92 հիվանդ։ Հրատապ այս թվերը կառավարության նիստում հնչեցին առողջապահության առաջին դեմքի շուրթերով։ Նախարարը H1N1 վիրուսի մասին խոսում է հանգիստ տոնայնությամբ, առանց համաճարակ բառն օգտագործել։ Համաճարակ չկա, հայտարարում է նախարարն ու բացատրում, թե ինչու։ Բանաձևերով հաշվարվող ցուցանիշը մասնավորապես խոսքը գնում է 1.5 անգամ ավել հիվանդացության շեմը գերազանցող թվին, համաճարակ հայտարարում է, եթե այդ շեմը 4-ից 5 անգամ է գերազանցում։ Այս պահին մեզ մոտ համաճարակ չկա։ Արագ արձագանքման խումբը, որը նախարար Մուրադյանը ղեկավարում, նախորդ օրվա համեմատ նվազում է նկատում, բայց գլխավոր մտահոգությունը մինչև 18 տարեկաներն են, հոսպիտալացվածների 80%-ը երեխա է։ Դպրոցական արձակուրդը մեկ շաբաթով երկարաձգելն արդյունավետ էր, հիմա Արմեն Մուրադյանը միջնորդում է էլի երկարացնել։ Առաջարկում ենք ևս մեկ շաբաթով շարունակել ձմեռային արձակուրդները։ Հանձնարարում գիտության կրթության նախարարությանը կարգավորել։ Հարցը կարգավորվեց տեղում, Արմեն Աշոտյանը Facebook-ում գրեց, դասերը կսկսվեն հունվարի 25-ին, բուհերին դա չի վերաբերում։ Այդ ընթացքում վարչապետն առողջապահության նախարարից մանրամասներ է պահանջում, թեև Արմեն Մուրադյանը իրավիճակի վերաբերյալ ամեն օր է զեկուցում, բայց վարչապետը նորից է ճշտում, բոլորն են բուժվում պետպատվերով, անվճար։ Անկախ քաղաքացու խմբից ինքը օգտվում է անվճար ծառայությունից, թե ոչ, մենք բոլոր ծախսերը եւ Երևան քաղաքում եւ մարզերում վերցնում ենք մեր վրա։ Պարոն վարչապետ, շուրջ 600 մարդ, որոնք չունեն սոցիալական արտոնություններ, այս պահին հիվանդանոցային բուժում են ստանում պետական պատվերի շրջանակներում։ Բոլոր անխտիր։ Այո։ Այստեղից կառավարության ղեկավարի մյուս հարցը՝ դեղորայքի պակաս չկա, նախարարը պնդում է, ոչ, ամեն ինչով ապահովված են, նույնիսկ Տամիֆլուն է ձրի տրվում բուժ հիմնարկներում, արդեն նաև պոլիկլինիկաներում, եթե իհարկե այն կիրառելու ցուցում կա։ Եզակի պետություններից ենք, որ այդ պրեպարատը անվճար դրամադրել է հիվանդանոցային ցանցում։ Խոցելի խմբերին պատվաստում են, դա էլ է անվճար։ Խոցելի խումբ ասելով նկատի ունեն քրոնիկ հիվանդներին, շաքարախտ, սիրտանոթային, շնչառական խնդիրներ ունեցողներին։ Պատվաստանյութը պոլիկլինիկաներին բաշխված է, բայց նախարարը պնդում է, որ իրենք այդ պրոցեսը դեռ 3 ամիս առաջ են սկսել ու 15,000 հոգու պատվաստել։ Պատվաստել են կամավոր սկզբունքով ներառյալ խոցելի խմբերը, մասնավորապես մանկատները, ծերանոցները, հոգեբուժարաններում գտնվող հիվանդները եւ ընդունարանների եւ առաջնային օղակի բուժանձնակազմ։ Եվ վերջին պայմանավորվածությունը՝ շաբաթ կիրակի արտակարգ ռեժիմով կաշխատեն ոչ միայն հիվանդանոցները, այլ նաեւ պոլիկլինիկաները։ Դա արվում է հիվանդանոցների ծանրաբեռնվածությունը թեթևացնելու համար, իսկ հիվանդանոցներում հիմնականում ազատ մահճակալ չկա։ Զանգարաչին, Մուրացանի հիվանդանոց։ Մենք ազատ մահճակալ չունենք, դաժե աթոռ չունենք։ Տեղի խնդիր մենք բոլոր հիվանդանոցների նման ունենք, բայց մենք մեր հիվանդներին տեղավորում ենք։ Արաբգիր բժշկական կենտրոնում 6 ազատ տեղ է մնացել։ Տեղ ունեք հիվանդանոցում։ Ես մի րոպե, մենք տեղ չունենք, ես պետք է դա հերթապահ-բժիշկը ձեզ պատասխանի, մի վարկյան։ Տեղ սահմանափակ։ Սահմանափակ, դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ 2 կոյկա մեծ երեխայի տեղ է մնացել և 4 կոյկա փոքր երեխայի, դա այս լյուլկա է, լեկրսկի հասակի։ Էրեբունի բժշկական կենտրոնում ազատ մահճակալ է լինում, երբ հիվանդը բուժվում դուրս է գրվում։ Բաղված են մահճակալները, բայց անընդհատ հիվանդներ կան, որ ցենց դուրս են գրվում, բնականաբար այս րոպեին կարող է ձեզ ասեմ, այս րոպեին տեղ չունենք եւ կես ժամ հետո արդեն տեղը ազատվի։ Արմենիա բժշկական կենտրոն, այստեղ նույնիսկ հեռախոսազանգերին չեն պատասխանում։ Այս պահին ծայրահեղ ծանր է 11 հիվանդի վիճակը, նրանք արհեստական շնչառություն են ստանում։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվական։